Ժողովուրդ ջան, այս պահին ես եւ Հայկ Մամիջանյան ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր տեսնում եք կանգնած ենք փակ դրան առջև, սա իմնի ուրեմն հաղորդաշարի ոդքասթի խմբագրակազմն է, ես փորձեցի դուռը բացել եւ ներսում իրավապահ համակարգի ներկայացուցիչները կդժվարանամ նշել թե որ համակարգի, բայց դատելով առաջադրված մեղադրանքից ենթադրվում է, որ ԱԱԾ որևէ ստորաբաժանման ներկայացուցիչներն են, անցկացնում են այստեղ խուզարկություն։ Արագ ներկայացնեմ իրավիճակը, մենք բոլորս առավոտյան փաստաբան Ռուբեն Մելիքյանից տեղեկացանք եւ նաեւ Սաղաթելյան Վազգենը իր էջում տեղադրել էր, որ ուղիղ ժամը 7-ին, այսինքն այն պահից, երբ որ իրավական առումով թույլատրված է որևէ գործողություն կատարելը, դիմակավորված անձինքներ են խուժել իմնեմնիմի ոդքասթի վարողներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի բնակարաններ, մենք տեսանք այդ կադրերը, թե ինչպես իդեպ ոչ Վազգենը, ոչ Նարեկը որևէ դիմադրություն ցույց չէին տալիս, բայց իրանց համար պարտադիր էր, որ սենց գլուխները կախեն, ձեռքերը տենց ծալեն, մեջքներին տանեն, ցույց տալու համար, վերահաստատելու համար, որ մենք ապրում ենք 37 թվում, ավելին, որ 37 թվին պի նախանձենք, որ Եժովը, Ստալինը, Բերյան, Գերեզմանից դուրս եկած մի անկյունում կանգնած ծխում են եւ այսպես, երբ որ ես փորձեցի ներս մտնել, դուռը բացել, իրավապահները ասեցին, որ բնականաբար ներս մտնելու իրավունք չկա, որտեղ իրենք այստեղ խուզարկություն են իրականացնում։ Տեղեկացնեմ, որ գործը Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հանդեպ հարուցվել է, ինչպես ինքը հաստատեց Ալեն Սիմոնյանի ուրեմն ներկայացրած բողոքի հիման վրա, կոնկրետ այս պահին թե ինչն է տենց վիրավորել Ալեն Սիմոնյանին, որ այսպես լուսադեմին իրանք տենց դիմակավորված հերթական մասկի շոուն են իրականացրել, քիչ անց դատարանում կպարզվի, բայց ակնհայտ է, որ տղաներին տանելու են կալանքի, ես չեմ զարմանում եւ որևէ մեկս չենք զարմանում, ավելին մենք տեսնում ենք, որ այս ռեժիմին տրված է քարտ բլանշ անել ամեն ինչ, եւ ես նորից այստեղ պիտի կրկնեմ, այս վերջերս Բրյուսելում ինձ Եվրոպական պարլամենտի պատգամավորների մեկի ասածը հարցրեցի, եթե անգամ Նիկոլեին ճակատից կրակի էլի ձայն չեք հանելու, պատասխանը եղավ ոչ, մենք ասելու ենք, որ այդ կրակոցը ուղղված էր Հայաստանում ժողովրդավարությունը պաշտպանելուն։ Մի երկու բառ էլ խնդրենք պարոն Մամիջանյանը ասի եւ շարժվենք ուրեմն քննչական։ Այո, ես իջեցնեմ նրան, որ նախորդ անգամ նկատառել էին Նարեկի եւ Վազգենը, իրենց վերաբերյալ հիշատակումները մի քանի միջազգային կառույցների զեկույցներում շատ ավելի պակաս քան պիտի լիներ իրականում, բայց ամենայնպես ասենք, որ կա հիշատակումներ, նաեւ ղեկավարությունը մասնակցում էին միջազգային մի քանի կազմակերպությունների ներկայացուցիչներ, իսկ այս ամեն ինչ տեղի ունենում բացարձակ զարմանալի ոչինչ չկա, մեր համար արդեն որևէ սովորական է դարձել Հայաստանում ժողովրդավարության մակարդակներն, որ առավոտը 7-ին դիմակավորված անձին այլախոհների նկատմամբ իրականացնում են նման գործողություններ։ Այստեղ որևէ օգտակալություն այս պահին ունենալ հնարավոր չի, ինչպես Մելիքյանը Ռուբենը նշեց հաստատման ամենայն հավանականությամբ ամբողջ տեխնիկան արգելավելու է, հիշում ենք բոլորս թե ինչ տեղի ունեցավ։ Կներեք Ռուբենը ներսում է, գոնե, հա։ Բոլորս հիշում ենք անցած անգամ ինչ տեղի ունեցավ, շատ ավելի շատ ուշադրություն դեպի մի ոդքասթը հավաքվեց եւ ընկերները, պայքարի ընկերները մեր բոլորի մասնակցում էին, վարում էին տղաների փոխարեն, իշխանությունները այս անգամ որոշել են սխալ ուղղել, այսինքն այնպես անեն, որ անհնար լինի վարել, բայց կարծում եմ դրա լուծումը թիմը անցիֆեկի կարող է դրվել։ Այստեղից արդեն Ռուբենի հետ Մելիքյան կապի մեջ կլինենք հետագա իրադարձությունների, իսկ հիմա հավանաբար դիմենք Զորադանի հետ Մարուսելա քննչական տեսնենք հետև հրավերի քննչական ոնց է եւ որ
Եվ այսպես նորից տեղեկացնեմ, որ իմ նիմինի ոդքասթի գրասենյակն է, չբացեմ դուռը, որ նորից նկատողություն չստանամ, որ խոզարկություն է կատարվում, այո, համաձայն եմ պարոն Մամիջանյանի հետ, իրանք շատ լավ հասկանում են, որ տղաներին տանելով մենք իր ընկերներս այսպես ռոտացիոն կարգով վարելու ենք հաղորդումը, այսինքն արդեն բավականաչափ կայացած հաղորդումը շարունակվելու է եւ ամենայն հավանականությամբ իրանք հիմա ամբողջ տեխնիկան ինչ կա չկա արգրավելու են, բայց ինչպես ասում են, միր не без добрых людей, ես կարծում եմ, որ այդ լուծումը խմբագրակազմը կգտնի եւ այս ամենը ինչ որ արվում է, գիտեք ինձ չի զարմացնում, անգամ միջազգային կառույցների այս ամենը չտեսնելը, բաց աչքերով չտեսնելը, որովհետև մենք ես շատ ցավում եմ, որ ես շատ ուշ տարիքում հասկացա, երկար տարիներ լինելով եվրոպական կառույցների ամենաառանցքային падգամավորներից մեկը, որ խոսքի ազատություն, մարդու իրավունք, դեմոկրատիա, այդ ամենը աշխարհաքաղաքական կներեք ես բարի համար լափա, որը աշխարհաքաղաքական կենտրոնները օգտագործում են ըստ նպատակահարմարության, եթե պետք է, ինչպես անում էին նախկին իշխանության ժամանակ, երբ մտնում էինք Ստրասբուրգ, պատի տակ շարում էին եւ ասենք օրինակ Նիկոլի կամ որևէ մեկ այլ ընդդիմադիր падգամավորի ծրված չոլկայի համար մեր վրա թքում էին, իսկ այս դեպքում, երբ որ բերդերը լցված են քաղաքական կալանավորներով, մենք լսում ենք Միացյալ Նահանգների դեսպանին, ով Հայաստանը